Եվ այսպես Հայաստանի բասկետբոլի հավաքականը հուլիսի 3-ին եզրափակիչում 84-68 հաշվով պարտության մատնեց Մալթայի թիմին և նվաճեց Եվրոպայի փոքր երկրների առաջնության չեմպիոնի գավաթը։ Հիշեցնենք, որ Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիան և ամերիկյան SADA-ն այս տարի ստորագրել են համագործակցության պայմանագիր բասկետբոլի ազգային հավաքականի առաջխաղացման և Հայաստանում բասկետբոլի զարգացման ուղղությամբ համատեղ աշխատելու նպատակով։ Եվրոպայի փոքր երկրների առաջնությունում առաջին տեղը նվաճելուց առաջ Հայաստանի հավաքականը երկրորդ տեղն էր զբաղեցրել Երևանում երբևէ անցկացրած առաջին SADA Cup միջազգային մրցաշարում, որին մասնակցել են նաև թիմեր Սիրիայից, Իրանից և Միացյալ Նահանգներից։ Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր հովանավոր Google Cloud-ի առաջատար գործընկեր ամերիկյան SADA ընկերության նախագահ Թոնի Սաֆոյանը տեսաուղերձ է հղել հավաքականին, շնորհավորելով Մալթայում անցկացված Եվրոպայի փոքր երկրների առաջնությունում հաղթանակի կապակցությամբ։ I just want to send a short video to congratulate our Armenian national basketball team. Ուզում եմ շնորհավորել բասկետբոլի Հայաստանի հավաքականին Եվրոպայի փոքր երկրների առաջնությունում հաղթելու և ոսկին նվաճելու կապակցությամբ։ Շատ շնորհակալ եմ Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիային, մարզիչ Ռեքսին, Անդրեին և Քրիսին լավագույն խաղացողի տիտղոսը նվաճելու համար։ You made me proud, you made all of us at SADA proud. Հաճելի էր լինել այս ճանապարհի մի մասը։ Սա մեծ պատիվ էր, դուք ստիպեցիք ինձ և SADA-յում մեզ բոլորիս հպարտություն զգալ, ոչ միայն Հայաստանը, այլև աշխարհի հայերը հպարտ են ձեզնով։ Դուք ոգեշնչման աղբյուր եք հազարավոր երեխաների համար, սա միայն սկիզբն է Հայաստանի բասկետբոլի համար, ասում է SADA-ի գլխավոր գործադիր տնօրեն և նախագահ Թոնի Սաֆոյանը։ Մինչև Մալթայի առաջնությունը Հայաստանի հավաքականի մարզիչ Ռեքս Քալամյանը վստահ էր, որ իրենք հաջողություն ունենալու են։ Հաջողությունները առջևում են, ասում էր, պետք է երազել։ Dreams. Yes, yes, no question. We want to be the best in everything. Պետք է երազել մեծ հաղթանակների մասին, եւ դրանք անշուշտ կլինեն։ Gold medal. Gold medal best through. Այո։ Այո։ Եվ էլի կվերցնենք։ Այո, կվերցնենք։ Yes, yes, I am. Yes, I am. Լերև հասկանում եմ։ Շաքի Ավոյան, Ամերիկայի Ձայնի համար, Երևան։ Քոսան, բայց I get better. I get better. Thank you.